Ինչ եք անելու լռության օրը։ Մի քանի րոպեից կսկսվի լռության օրը։ Լռելու եմ, ինչ պետք է անեմ։ Այդ տարոսը բոլոր քաղաքական գործիչներին։ Բայց ուզում եմ, դեռ ժամանակ ունեմ։ Հա, մի քանի րոպե։ Մի քանի րոպե ուզում եմ մեր սիրելի քաղաքացիներին կրկին էլի կոչ անեմ, որ այսօրվա աննախադեպ հանրահավաքի համար տասնյակ հազարավոր քաղաքացիներ են այսօրվա հանրահավաքին մասնակցել եւ հույս ունեմ եւ կոչ եմ անում, խնդրում եմ, հորդորում եմ, որ 100 հազարավոր քաղաքացիներ, 100 հազարավոր, նախ բոլորիդ խնդրում եմ անպայման գնացեք ընտրական տեղամասեր, թույլ մի տվեք, որ որևէ մեկը փորձի որոշել ձեր փոխարեն։ Եվ հույս ունեմ, որ Հայաստանի Հանրապետության 100 հազարավոր քաղաքացիներ կգնան ընտրական տեղամաս եւ տեր կկանգնեն պետությանը, տեր կկանգնեն խաղաղությանը, տեր կկանգնեն անկախությանը, ապագային գործելով հետեւյալ տրամաբանությամբ. ընտրություններ 2026-ին, քվեարկում ենք 16-ին։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։